Երկու շաբաթ շարունակ Մոսկովյան փողոցում տարածվում է ժենգյալովացի ախորժաբեր բույրը, բացօթյա խոհանոցի շուրջ հավաքելով տասնյակ գնորդների։ Սեղանների հետևում Հայաստանում ժամանակավոր ապաստան գտած արցախցի կանայք են, մեկը պատրաստվում է կանաչին, մյուսը խմորը, երրորդն էլ աշխատում է ջեռոցի մոտ։ Որ եկել ենք աշխատում ենք, թեթևացած ենք, մենք զգում մի տեսակ, քանի որ գումարը գնում է զինվորների համար։ Օգնում եմ մեր ժողովրդին, մեր բանակին, մեր երեխոսը։ Նախաձեռնության հեղինակը Էդիտա Պողոսյանն է, որի շնորհիվ արցախցի 20-ին ապավել աշխատանքով, վաճառքից ստացված հասույթն էլ փոխանցվում է Հայաստան համահայկական հիմնադրամին։ Բարձր աշխատավարձ ենք ճիշտ ասած իրանց տալի, համ իրանք զբաղվում են, համ շատ շնորհակալ են։ Ու ասում են, եթե դաժե գործը կչանա, որ չկարողանանք մեզ վարձատրեք, մենք կգանք կզբաղվենք ամեն դեպքում, որ ծրվենք։ Այդ նույն օրն ու նույն վայրում արցախյան խորհրդանիշի համար հերթին զուգեր գոյացել էր ևս մեկը։ Արտերկրից Հայաստան ժամանած աշխարհարճակ գրող Նարինե Աբգարյանը վաճառում և մակագրում էր իր հեղինակած գրքերը։ Գոյացած հասույթը նույնպես Հայաստան հիմնադրամին փոխանցելու նպատակով։ Մեր ուժը մեր համախմբվածության մեջ է և հիմա առավել ևս։ Մեր թիկունքը ինչքան ուժեղ լինի, այնքան մեր կրվող տղաները ուժեղ են լինելու, որովհետև համոզվածությունը, որ այստեղ ամեն ինչ լավ է, իրենց թև է տալիս, թիկունք է տալիս, և մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի իրենք մեր մասին չմտածեն, այնքան հանգիստ լինեն, որ մենակ պատերազմի մասին մտածեն։ Անվանի գրողը անկեղծանում է, իբրև սահմանամերձ բերդում ծնված հայ մարդ ինք իրեն առավել ուժեղ ու անպարտ է զգում հայերենի հողի վրա, այն հողի, որի պաշտպանության համար այսօր ոտքի է կանգնել նաև ամբողջ սփյուռքը։ Օրինակ ես որ եկա ստեղ, չէ, առաջինը ես Մոսկվայում մի ամսվա ընթացքում համարյա չէի կարողանում քնեմ, ես եկա այստեղ, ես այստեղ քնում եմ, որովհետև այստեղ քո հայրենիքում դու քեզ ավելի վստահ ես զգում և հասկանում ես, որ այն փոքր գործը նույնց, որ դու անում ես, ավելի մեծ նշանակություն ունի, երբ դու այստեղ ես անում, և դա շատ կարևոր է։ Չկա առավել հզոր զենք, քան հայրենիքի պաշտպանության համար համախմբված 1000 բրուցք դարձած ազգն է, նշում է Տիկին Աբգարյանն ու հավելում. «Մեր հավաքական ուժը այսօր հզոր է, քան երբևէ»։ Մենք ենք մեր ապագայի միակ կերտողները և մեր կարող հիմա և տղամարդիկ և աղջիկները, որոնք գնացել են առաջնագից, փրկում են մեզ, մեր երեխաներին, մեր ապագան, և մենք այդ պետք է հասկանանք, և այդ հասկանալով հանդերձ մենք պետք է այնքան ուժեղ լինենք, որ այդ հաղթանակը օր շուտ անպայման կերտենք և հաղթելու ենք անպայման, ուրիշ ձև չկա։ Ներսես Իվանյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։